Այստեղ իրավունքների տաղավարում հյուրընկալել էին Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Սերսարքսյանի աջակիցների նախաձեռնության համահիմնադիր Միքայել Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, իրավիճակը ժամ առ ժամ է լարվում, Արցախում ուղղակի հումանիտար աղետ է։ Ինչ կասեք նախ Արցախում տիրող իրավիճակի մասին, որովհետև այն ինչ տեսնում ենք մենք այնտեղ, նստածություններ են, հայտարարություններ, ինչ պետք է անի Արցախը և ինչ կարող ենք մենք անել այստեղից, Հայաստանից։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այո, Արցախում աղետալի վիճակ է, արդեն շուրջ 7 ամիս է արցախցիները գտնվում են, 120,000 մեր հայրենակից գտնվում է տոտալ բլոկադայի մեջ։ Այսօր Պարենի և Սրանդի խնդիրը հասել է ամենաբարձրագույն մակարդակին, արդեն նույնիսկ տրանսպորտի խնդիրն է հասել բարձրագույն դժվար մակարդակին, քանի որ երեք տրանսպորտի նախարարությունը Արցախի Հանրապետության հայտարարություն տարածեց, որ ամենայն հավանականությամբ կարիք կլինի ամբողջովին դադարեցնել հասարակական տրանսպորտի շահագործումը Արցախի Հանրապետության տարածքում։ Ինչ կարող ենք ասել, այո, այնտեղ նստածույց է։ Նպատակը գիտեք որն է, նպատակը չի կարա լինի, չենք կարող մենք հասկանանք առանց փոփոխության, բանակցողի փոփոխության, մենք չենք կարող ոչինչի հասնել, այսինքն այդ ամեն ինչը ինձ համար գոնե խորհրդատվական ասենց բնույթակերում, որովհետև մենք 2018 թվականից Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բարձրաձայնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եկել է Հայաստանի Հանրապետություն աղետ բերելու նպատակով, այսինքն իր իշխանազավթումը պարզ նպատակ էր, պարզ ծրագիր էր, որը ինքը կարծես հասցնում է ավարտին։ Այո, շատ լավ է, որ Արցախում հիմա շարժում է նախաձեռնվել, Հանրապետության նախագահն է միացել, չգիտեմ, ազգային ժողովի խոսնակն է միացել, բայց ավելի կարևորը, որ այնտեղ բազմահազար ժողովուրդ է, իրանք հավաքված են այնտեղ և պահանջում են ուղղակի իրենց ապրելու իրավունքը, իրանք պահանջում են պաշտպանություն, իրանք պահանջում են գոնե ինֆորմացիա և գոնե, որ իրենց ինչ-որ բանի տեղ դնեն, հա։ Թե չէ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ բանակցում են Արցախի մասին, բայց չեն լսում արցախցիներին, այսինքն արցախցիների կարծիքը ոչ մեկ հաշվի չի առնում, Արցախի ղեկավարության կարծիքը ոչ մեկ հաշվի չի առնում, ոչ էլ լայաղ են կոպիտ ասած իրենց առում արցախցիներին տեղեկացնել, թե ինչ են բանակցում։ Պարոն Գրիգորյան, բայց ձեր ասած այդ բանակցողի փոփոխության հարցը կարծես հետին պլան է մղվել, հա։ Այս օրերին մենք տեսնում ենք տարատեսակ ակցիաներ, նախաձեռնություններ, ամեն ինչ, բայց օրակարգը ամենևին էլ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը չէ, կեսը մի դեսպանատնից են մի բան պահանջում, կեսը մյուս դեսպանատնից, այս օրակարգը հիմա ակտուալ է, թե փոխվել է։ Տեսեք, միջազգային ներկայացուցիչներին այսպես ասած տեղեկացնելը, ինչ-որտեղ ամոթանք տալը և իրենց դռների մոտ բարձրաձայնելը խնդիր, դա որևէ խնդիր չկա դրա մեջ, այսինքն մեկը մեկի հետ կապ չունի։ Նիկոլ Փաշինյանի հերացումը եղել է, կա և կմնա առաջնային խնդիր, հա, առաջնային խնդիրը դա է, որովհետև ինչքան Նիկոլ Փաշինյանը շահոնակի նստել այդ իր զավթած աթոռին, այդքան ժամանակ մեր ցանկացած ակցիա, ցանկացած միջազգային ներկայացուցչության մոտ իրավունքը չի տա, քանի որ խնդիրը Հայաստանի Հանրապետության ներսից է գալիս։ Դուք ասեցիք, որ այսպես ասած նպատակը շարունակում է նույնը մնալ, արդյոք վստահ եք, որ մյուս ուժերը, այսպես ասած հանրությունը էլի գնում է, հա, այդ նպատակին, թե ոչ, որովհետև էլի եմ ասում, հա, հիմա հայտնվել են նաև այլ ինչ-որ նախաձեռնություններ, շարժումներ, որոնք զարմանալի են, նախ ուզում ես հարցնել, բա ուր էիք այսքան ժամանակ, ուր էիք, ինչ էիք անում այս 5 տարին, ու հիմա ինչ է ձեր օրակարգը, ինչ է պահանջը, որտև նույնիսկ ցա հստակ չէ։ Տեսեք, այսօր տրենդային է դարձել, հա, ինչ-որ հայտ ներկայացնել քաղաքական օգտագործելով Արցախին, արցախցիներին, ասենք ես իրավիճակը, դա ես մի կողմ եմ դում, ես չեմ կարող խոսել այդ քաղաքական ուժերի մասին, ես կարող եմ խոսել Հայաստանի Հանրապետական կուսակցության մասին, որը այն միակ ուժն է, որ Նիկոլ Փաշինյանի գալու հաջորդ իսկ օրվանից սկսել է նրա դեմ պայքարել, սկսել է ժողովրդին բացատրել, բոլոր հնարավոր խողովակներով մարդկանց հասցնել, որ ժողովուրդ ջան, հասկացեք, սա աղետաբեր իշխանությունը, սա կապիտուլյանտների իշխանությունը, դա իհարկե ավելի ուշ հաստատվեց, պաշտոնապես օֆիցիալ նա դարձավ կապիտուլյանտ, կապիտուլյացիա ստորագրել նոյեմբերի 9-ին,
Բայց մի նախքան դա էլ մենք զգուշացնում ենք, որ իրենց գալը բերելու այս հետևանքներին։ Կարող է, չգիտեմ, ուղիղ չենք ասում հենց այս են սենց կլինի, դա ոչ մեկ չգիտեր։ Բայց ասում ենք, որ աղետ է լինելու, դա երկրորդ կարծիք դրան չկա։ Ցավոք սրտի այն ժամանակ մեր լսարանը փոքր էր։ Այս մերժել էին մեր կուսակցանը և մենք կոպիտ ասած մնացել էինք շատ քիչ քանակի մարդկանցով, բայց այսօր Պարք Աստծուն ժողովուրդը սկսել է հասկանալ, արդեն մարդկանց տրամադրություններից, շփումներից հասկանում ես, որ շատերը ընդունում են իրենց սխալը։ Այդ մերժողներից մի մասը հիմա ավելի բուրն է, այսպես ասած, պայքարում Փաշինյանի դեմ։ Հիմա հավատում եք դուք իրենց, պարոն Գրիգորյան։ Տեսեք, ես աջակցում եմ ցանկացած հականիկոլական նախաձեռնության և ցանկացած հայան նպաստ նախաձեռնության, բայց միանշանակ, ըմբռնելով հարցի ենթատեքստը, այո, պետք է ուսումնասիրել, հա, ով է պայքարում, ինչ ուժ է, ինչ անցյալ ունի, 2018 թվականին բարիկադների որ կողմում է գտնվել և այլն, բայց այս պահի դրությամբ մենք ունենք ավելի կարևոր խնդիր, մեր խնդիրը Արցախն է, մեր խնդիրը մեր 120,000 հայրենակիցներն են, որոնց ճակատագիրը գոնե ինձ համար պարզ չի, թե ինչպես է լինելու այս պահին, եթե ասած շատ։ Ուր է երիտասարդությունը, պարոն Գրիգորյան, մենք ունենք մեծ թվով, հա, ուսանողություն, որոնց քննություններն էլ կարծես թե ավարտվել է, հիմա որևէ խնդիր չկա, բայց փողոցները ողողված չեն երիտասարդներով, սա էլ հո քաղաքականություն չէ, Արցախի հարցն է։ Դուսեք, կապիտուլանտը եկել է, հասել է մի աստիճանին և ինքը այն կարգի է զզվացրել բոլորին, այդ թվում իրեն ընտրած և իրեն հավատացած ժողովրդին, որ մարդիկ նույնիսկ չեն էլ նայում էլ, ասում են, դե լավ, հա, ինչ կլինի, կլինի, հիմա մեր խնդիրը երիտասարդների շրջանում աշխատելն է, որ երիտասարդները հասկանան, որ իրենցից է կախված, որ ցանկացած քաղաքական պայքարի առաջնամարտիկը պետք է լինի երիտասարդը։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպությունը պայքարի առաջին օրվանից, Նիկոլի առաջին, գալու առաջին օրվանից պայքարի առաջնագծում է, և թե որպես նախաձեռնող, և թե որպես աջակցող բոլոր այն ուժերին, որոնք որ պայքարում են կապիտուլանտի դեմ։ Այսինքն դա աշխատանքի խնդիր է, որը կատարվում է, չես կարող միանգամից, չգիտեմ, մի քանի 100,000 երիտասարդի ասես, գիտեք, ժողովրդյան, սենց, դա ծանր աշխատանք է, որը տարվում է։ Որը բայց ժամանակ էլ չունենք շատ երկար սպասելու, ինչ է պետք այդ, որ այդ կայծը բռնկվի և այդ երիտասարդությունը նույն Էլեկտրիկ Երևան և այլն եղել են, հա, որ դուրս էին եկել փողոց, շատ ակտիվ էին, հիմա ինչն է պակասում, որ այդ կայծը բռնկվի։ Տեսեք, այն ժամանակ կար մի սենց կաստա պայքարողների, այսպես ասած շակերտավոր, որոնց որ ընդհանրապես պայքարի բովանդակությունը հետաքրքիր չէ, նրանց հետաքրքիր էր միմիայն կանգնել, բղավել, անկարգություններ անել և ըմբոստանալ, այսպես ասած, այսօր նրանցից շատ-շատերը տաքուկ, հարմար, լավ կաբինետներում նստած են և այդ ֆոնը չեն կարողանում պահպանել։ Այսօր պայքարի իզակետում հայրենասեր, հայրենանվեր երիտասարդներ են, ովքեր որ մի կողմ են դնում թե իրենց անձնական կյանքը, թե իրենց աշխատանքը, թե իրենց առօրյան առհասարակ և ամբողջովին մտնում են պայքարի մեջ։ Պարզ օրինակ է, օրինակ, տեսեք, Արմեն Աշոտյանի վերաբերյալ տեղի ունեցողը, Արմեն Աշոտյանը քաղաք բանտարկյալ է և դրա մասին Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդությունը օր և գիշեր խոսում է, բաժանում է թռուցիկներ, կազմակերպում է տարատեսակ ակցիաներ, այսինքն այլ պայքարի այս պահին, պասիվ պայքար ասակ ոչ, հա, մենք ինֆորմացիոն պայքարը ավելի շատ, մենք տեղեկացնում ենք մարդկանց, որ իմացեք, որ Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է, մարդիկ հարցնում են ինչու և այլն, ոչ մեկ այսքան ժամանակ հրանջան ինչքան ակցիա է տեղի ունեցել, գետ մեկ հոգի ինչ-որ այլ ձև չի ընկալել մեր ասացը, մեր տված թռուցիկը, հա, բոլորն էլ 100%-ով համաձայն են, որ Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկել է և Արմեն Աշոտյանին փորձում են լրացնել, փորձում են ամբողջությամբ կտրել իրան սոցիալական ցանցերից, կապից, այսինքն փակիտակ են պահում, որպեսզի նա չխոսի։ Բայց հիմա պարոն Աշոտյանը կարծես թե ավելի շատ է խոսում, հա, թե իր վերլուծությունների առումով, թե իր, այսպես ասած, խոսքերը և լուսանկարները ամբողջ համացանցն է ողողել։ Ինչ ստացավ Նիկոլ Փաշինյանը
Ոչինչ չստացավ Նիկոլ Փաշինյանը, ուզում էր Արմեն Աշոտյանին լրացնել, ուզում էր նշել, որ մարդիկ Արմեն Աշոտյանին չտեսնեն, նա չլսեն։ Բայց այսօր Արմեն Աշոտյանը ամենուր է կերանջան, ոչ միայն սոցիալական ցանցերում, այլև փողոցներում, արտասահմանում, Մոսկվայում, նույնիսկ տարբեր երկրներում այդ ստիկերներն են փակցվում, որտեղ որ հայեր են ապրում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը չկարող է ճիշտ չէր հաշվարկել։ Իրան թվում էր, որ ինքը կլրացնի, բայց այսօր նույնիսկ իր աշխատանքի գնալու ճանապարհին ինքը չի կարողանում Արմեն Աշոտյանի դեմքը չտեսնել։ Դա է։ Բայց մենք արդյոք անում ենք մաքսիմալը մեր քաղաքանտարկյալների համար, պարոն Գրիգորյան։ Նույն Գրիգորի Խաչատուրովին հետ կապված, հա, հիշում եք, մի քանի ակցիաներ եղան եւ այլն, բայց ժամանակի ընթացքում մենք մեր սովորական է, հա, դառնում, որ քաղաքանտարկյալը նստած է եւ վերջ, պայքարը ինչ որ փուլում ընդհատվում է։ Մենք արդյոք անում ենք մաքսիմալը մեր քաղաքանտարկյալներին ազատ արձակելու համար, հա, տեսնում ենք հանրապետականի ակցիաները, իսկ մյուսները հանրությունը հանրությունը շատ դրական է արձագանքում այդ ակցիաների, կրկին ասեմ, մյուս քաղաքական ուժերի մասին չեմ ուզում խոսել, կխոսեմ հանրապետականի մասին։ Ինքս եւ հանրապետականի մնացած երիտասարդությունը, մեծամասնությունը եղել ենք Գրիգորի Խաչատուրովի վերաբերյալ գրեթե բոլոր դատական նիստերին, դատարանի դիմաց, ասել ենք ամենասկզբից մինչեւ ամենավերջ։ Հիմա ոնց ասեմ, իրենց ձեռն է։ Մենք կարող ենք մեր բողոքի ձայնը տենց բարձրացնել, մենք կարող ենք ցույց տալ, որ մենք ցանկացած հայաննպաստ գործ, ցանկացած հայրենանվեր գործ չի, կլինի դա ռազմական գործիչ, կլինի դա պետական գործիչ, թե Հայաստանի Հանրապետության սովորական շարքային քաղաքացի, ոչ պետական աշխատանքի, մենք իրեն կողքին ենք։ Այսինքն Գրիգորի Խաչատուրովին ես մաղթում եմ շտապույտ ազատություն, ինչպես եւ մեր մնացած քաղաքական բանտարկյալներին։ Բայց այս պայդրությամբ մենք կարող ենք դա անել։ Մենք այդպես ենք պայքարում։ Տեսեք, միշտ հույսեր էր կապվում, հա, թե ժամարը լինելու, իրավիճակը փոխվելու եւ այլն եւ այլն։ Ամառը կարծես թե արդեն կիսվել է, ինչ կարող ենք մենք ակնկալել այդ համախմբումը, որի մասին բոլորը խոսում են, բայց չեն համախմբում, ինչ որ նախադրյալներ, այսպես ասած, թունելի վերջում լույս տեսնում եք։ Այո, միանշանակ տեսնում եմ թունելի վերջում լույս։ Համաձայն եմ ձեր հետ, որ համախմբման պահը փոքրինչ կավում է, հա, բայց այսօր մենք տեսնում ենք, որ կան տարբեր նախաձեռնություններ, տարբեր նախաձեռնություններ, որ լոկալ սկսել են իրենց տարբեր պայքարները։ Մեկը հայակրեն է, հա, արդեն մոտ 25,000 հոգի ստորագրել է հայակ։ Մենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդությունը, Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը նախաձեռնել է Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում խորագրով ստորագրահավաք։ Առաջինը Հայաստանի Հանրապետական Կուսակցությունն է նախաձեռնել մոտ 2 ամիս առաջ, մինչ մնացած նախաձեռնությունների Երևան գալը։ Այսինքն մենք միշտ պայքարում ենք եղած ռեսուրսների, եղած, ասենք, գործիքակազմի եղած գործիքակազմով։ Հա, ավել բան, ամենք կարող ենք, դու եթե փոփոխություն չի լինելու, մենք դուրս գանք, եթե միայն մենք ենք, հա, ձեր ասածը շահոնակելով, պետք է համախմբում լինի, համախմբան դեպքում կլինի մեր պետական արդյունքը, բայց այսպես լոկալ բաներով արդյունքի չենք հասնի։ Հնարավոր այս լոկալ ակցիաները վերջում գան դառնան մեկ հատ մեծ շարժում, ինչպեսին էր օրինակ չինեմ հայրենիքի փրկության շարժումը, դիմադրության շարժումը, որին ինչպես եւ առաջինին եւ երկրորդին մենք եղել ենք պայքարի ամենաառաջնագծու։ Պարոն Գրիգորյան, գուցե ժամանակն է, որ ոչ թե այլ նախաձեռնությունների սատարեք եւ լինեք առաջին շարքերում, այլ նախաձեռնությունը վերցնի ձեր կուսակցությունների վրա։ Գուցե եւ այս պայդրությամբ ես կուսակցության անունից նման բան չեմ կարող ասել, բայց ասեմ, որ երիտասարդությունը կուսակցության պատրաստ է 100%-ով։ Այսինքն մենք սպասում ենք, եթե նախաձեռնությունը մերն է, մենք էլի անկախ ամեն ինչից մենք կլինենք պայքարի առաջնագծում։ Անկախ նրանից, դա կլինի մեր նախաձեռնությունը, կլինի այլ նախաձեռնություն, գերխնդի այստեղ ամբիցիայի կամ քաղաքական հայտ ներկայացնելու առաջնորդության տենց խնդիրը մենք չունենք, մեր խնդիրը, առաջնային խնդիրը կապիտուլանտից ազատվելն է։ Դա համար մեկ խնդիրն է, այսինքն առանց դրա մենք ոչ մի արդյունքի չենք հասնի։ Միչև չփոխվի այն մարդում Էրդողանը համեմատել է կեղտոտ լաթի հետ, ամենք չենք կարող ոչինչի հասնել։ Հայաստանի Հանրապետության
պատմության ընթացքում ոչ մի ղեկավար, ոչ մի ղեկավար նման թրքա հպատակ, այսինքն հայատյաց քաղաքականություն չի վարա երբեք, այսինքն մենք չենք հասկանում Արցախում այսօր մեկնաբանություններ են կարդում սոցիալական կայքերում, որ երիտասարդ մայրիկը պատրաստ է ցանկացած գումար վճարել, որպեսզի իր երեխային գնի կինդեր։ Եվ ոչ մի արձագանք չկա ամբողջ Արցախից, հա, այսինքն չկա այդ կինդերը, ոչ էլ չգիտեմ սնունդ կա, բայց ինչ ենք մենք տեսնում, վարչապետի տիկինը ճաշ է եփում, ցույց է տալիս բաղադրիչները առանձին, առանձին, որ տեսեք, մեր մոտ ամեն ինչ գլիություն է, մեր մոտ ամեն ինչ կա, խնդիր չկա, մենք սոված չենք, այսինքն կոպիտ ասած նա ձեռը առնում, հա, այսօր մենք հայության, հա, մեծամասնությունը խոսում ենք դրանից, որ մեր հայրենակիցները կարող սովի մատնվեն, իսկ երկրի ղեկավարի տիկինը գցում է սոցիալական կայքի իր էջ, ասենք, կան աճ, եմ խաշլամա էր սարքում, ինչ էր սարքում, տարատեսակ սենց բաղադրիչներից պատրաստված ուտելիք է գցում, այսինքն ոնց հասկանանք, դա ինչ է նշանակ։ Տեսեք, մի քայլ անում են, տեսնում են, որ հանրությունը հանդրժում է, անում են երկրորդ ավելի վատը, պարոն Գրիգորյան, ըստ ձեզ այս 5 տարում իրականում մարդիկ հասկացել են, սթափվել են, թե չէ 2018 թվականին, երբ նույնիսկ կուսակցական, հա, շատ մարդիկ լռում էին, դուք նախաձեռնությամբ հանդես եկաք Սերսաքսյանինի աջակցություն, այսօր պատկերը ինչպիսին է, հա, արդյոք հանրությունը հասկացել է, ով ով է և ով ինչ բերեց մեր երկրին։ Ես կարծում եմ այո, կարծում եմ, գնալով ոչ ամբողջությամբ միանշանակ, բայց գնալով, հա, սա էլ արդեն վաղուց է տեղի շարժվել, գնալով դա հավաքում է, ավելի ձնագնդի էֆեկտ, հա, այդպես հասկացողություն կա, ձնագնդի կես կան, որ լինում ենք, գլորվում է, մեծանում, դառնում է հսկայական նատգունդ, հիմա մեր խնդիրն է, մենք ձնագնդիկը արդեն ճանապարհել ենք սարից, հիմա պետք է գա ինքը հասնի այն մեծ մակարդակին և մենք հարցը մեկընդմիշտ լուծենք։ Այս իշխանությունն էլ, այսպես ասած, կանք չի առնում, սեպտեմբերին Տիգրան Ավինյանին պատրաստում են քաղաքապետ և գրեթե 100% բոլորը համոզված են, որ նա էլ ընտրվելու է, քանի որ Վահագն Հովակիմյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է։ Այս դեպքում, հա, իրենք էլ չեն կանգ առնում, ինչպես եք պատկերացնում, փողոցով, ստորագրությունով, ակցիաներով, ինչպես պիտի հաջողության հասնենք։ Բոլորը միասին, ինչու առանձին, առանձին պետք չէ դա դիտարկել, դա ընդհանուր գլոբալ պայքարի տարբեր բաղադրիչներ, հա, այսինքն կապ չունի, մի տեղ կլինի ստորագրություն, մի տեղ կլինի իրազեկում, մենք օրերս օրինակ իրազեկման երթով անցանք միջազգային ներկայացուցիչների կողքով, մեր բողոքը հայտնեցինք, փոխանցելու ինչ որ ունենք փոխանցեցինք և մեզանից հետո արդեն սկսեցինք նկատել, որ այո, այլ դեսպանատների մոտ են, բայց այդ ամեն ինչը ընտիր է, այսինքն սա էլ է տեղից շարժվել է, մարդիկ սկսել են աշխատել, հիմա կապ չունի, թե դա որ նախաձեռնությունը կլինի, որ անհատը կլինի, կարևորը, որ նա պայքարում է կապիտուլյան տականես ողմակի դեմ, Նիկոլ Փաշինյանը մենք կարող ենք հեռացնել միասնական ուժերով, միասնական, երբ որ ընդդիմադիր բլոկը կհամախմբվի, իմ ասած ձնագունդը արդեն կստանա իր վերջնական տեսք, այդ ժամանակ ամեն ինչ կփոխվի։ Ինչու նախկին համախմբումները չստացվեց ձեր կարծիքով։ Ես չեմ կարծում, որ չի ստացվել, Վրան ջան, ուղղակի իրավիճակն այնպիսին էր, քաղաքական իրավիճակ, երկրում իրավիճակ, այս աստիճանի չէր հասել, այսինքն մարդիկ դեռ մարդկանց մեջ դեռ կար կասկած, որ կարող ասենց, կարող անենց, բայց այս պահի դրությամբ ես վստահ եմ, գոնե այն մարդկանց շրջանակում հետ ես աշխատանքի բերումով շփվում եմ, իրենց մոտ էլ դա կասկած չկա, որ իրենք ում կողմից պետք է լինեն, հա, ում դեմ պետք է լինեն, ես չեմ ուզում ասեմ կոնկրետ բոլորը պետք է լինեն ընդդեմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինքն է տենց եկել իշխանության, հա, ինքը չի եկել հանուն, ինքը չի եկել, ինքը եկել է ընդդեմ խորագրի ներքո, հասկանում ես, եւ դա բերել է այս վիճակին։ Բայց հանուն Արցախի կարծես թե չեն համախմբվում, պարոն Գրիգորյան, գուցե տարիների աշխատանքներ, գուցե քարոշչություններ, ինչներ, մարդկանց սկսել է չհուզել այս հարցը, ինչպես երիտասարդությանը բերել այս գաղափարին, այս նպատակին։ Եկեք չասեմ ինչպես բերել, շուտով ցույց կտանք ինչպես բերել երիտասարդին, և որպեսզի իրենք համախմբեն այդ գաղափարի շուրջ, դա մոտ ապագայում կտեսնեք։ Իսկ թե ինչու այս պահին ինքնակամ մարդիկ չեն, ես համաձայն չեմ, որտեվ գալիս միանում են,
գալիս միանում է նախաձեռնել, այս պահին ակտիվ պայքարի փուլ չկա։ Երբ որ կլինի ակտիվ պայքարի փուլ, դա այդ մարդկանց ներհոսքը պայքարի շրջանակների մեջ արդեն բան կլինի, տեսանելի կլինի նույնիսկ շարքային քաղաքացու համար։ Ժամկետներ չեք նշում։ Ոչ, միանշանակ։ Դերևս այս լավատեսությամբ էլ ավարտենք մեր զրույցը, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։